Մեր հարուցյալ փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով գողջունեմ ձեզ սիրելիներ եւ Աստծո փառք կուտանք, որ Տերը մեզ բահեց մինչեւ այսօր եւ հիմա գուզենք այս բահը օգտագործել եւ Աստծո խոսքի միջոցով նոր ճշմարտություններ սորվենք։ Շնորհակալ ենք, որ իր խոսքը մեր ցերկերու մեջ ունենք, այս խոսքը, որում մեջ կյանք կա, հոգի եւ կյանք է սա մեր Տերը, այնպես որ կմաղթեմ, որ ամեն անգամ երբ Աստծո խոսքը կգարտանք, կսերտենք, թող մեր կյանքերու մեջ հոգի եւ կյանք դառնա։ Այսպեսով թե մենք ուրախ պիտելանք եւ թե մեր շուրջիներուն օգտակար պիտի դառնանք, մինչեւ այնադեն որ Տերը մեզի կյանք կշնորհե։ Աստծո շնորհքով պիտի շարունակենք մեր սերտողությունը, որ լայն զավալի վրա գսերդենք առաջին Կորինթացոց 14-րդ գլուխն է եւ այդտեղ առաքյալը կարևոր նյութ կշոշափե եւ Կորինթոսի եկեղեցի մեջ գարկ մարդոց կուզե խոսք հասկացնել, ինչպես այսօրալ շատերուն կուզե խոսք հասկացնել, անոնք որոնք հավասարակշռութենե դուրս ելած են եւ Աստծո խոսքը գծերեն եւ սուրճի կավաթի նայելու նման Սուրբ Գիրքը կմեկնեն կբացատրեն։ Ուրեմն պիտի սկսենք 16-ին 17-րդ համարը գարտալ, ուր առաքյալը գսե. «Աբա թե ոչ, եթե թուն հոգիով օրհնություն ընես, անիգա որ դքեդի դեղ գայները, ինչպես ամեն պիտի ասեք ու գոհություն տալու ադենդ, վասնզի ան քու զրուցածդ չի մանար, չի հասկնար, թեպե թուն աղեք գոհություն գնես, բայց մույսը շինություն չառներ»։ Առաքյալը իր շոշափած նյութը գշեշտե ու գշարունակե միտքը հասկացնել, որ եկեղեցի մեջ աղոթքները, սաղմոսները հասկանալի լեզուներով կատարվին, որպեսզի լսողներ ամեն ըսեն եւ օրհնվին։ Ամեն ըսողներ հաղորդագից կդառնան աղոթք մատուցանողներուն հետ։ Գսե առաքյալը. «Թուն աղեք գոհություն գնես, բայց մույսը, որ ըսած խոսքերդ չի հասկնար, ինչպես ամեն պիտի ըսե։ Իսկ ներկայիս ինչ որ կբադահի անհասկանալի խոսքեր կլսվին, սրահի մեջ գտնվողներ ամեն ալելույա կգանչրդեն։ Ինչպես չհասկացած խոսքերուն համար ամեն ալելույա կաղաղագեն։ Պատասխանը շատ բարձ է։ Չերբ երաշտության եւ լավ զգացումներու աստեցության տակ գտնվիլն է։ Անոր համար ամեն ալելույա գսեն, թեև չեն հասկնար ըսվածը։ 18-ին 19-րդ համարը գսե առաքյալը. «Աստուծմե կգոհանամ, որ ծեր ամենեն ավելի լեզուներով կխոսիմ, բայց եկեղեցի մեջ գուզեմ 5 խոսք մդարությամբ խոսիլ, որպեսզի ուրիշներուն հասորվեցնեմ, քան թե փյուրավոր խոսքեր օդար լեզվով»։ Պողոս առաքյալը որևէ եկեղեցի մեջ ներկաներուն անհասկանալի լեզվով չխոսեցավ, ոչ ալ այդ ուղղությամբ քաջալերեց։ Անոր դիրքորոշումը եւ ուսուցումը լեզուներու նկատմամբ արևեն ալ բայձար է, ան որ հասկանալ գուզե պիտի հասկանա։ 18-րդ համարին արդահայտությունը գոյություն ունեցող լեզուներուն գագնարգե, որոնք ինք սորված էր, չսեր օդար լեզուներով գխոսիմ, այլ լեզուներով, այդպես կարտացին։ Գսե Աստուծմե կգոհանամ, որ ծեր ամենեն ավելի լեզուներով գխոսիմ, գոյություն ունեցող լեզուներով։ 19-րդ համարը կհաստատե անհասկանալի լեզուներու անօգուտ ըլլալը ու գսե. «Գնախնդրեմ եկեղեցի մեջ 5 փար հասկանալի լեզվով ըսել եւ լսողներուն սորվեցնեմ, քան թե փյուրավոր խոսքեր անծանոթ լեզվով»։
Սորվեցնեմ փարը կորձածելով անթարցյալ գշեշտե եկեղեցին մեկտեղ հավաքվելուն նպատակը, որ խոսքը լսել ու շինվել է, աջիլ է, հասուննալ հավատքի մեջ։ Վերջին 20 տարիներուն շատ մը հարանմանություններ, խմբակներ, ավելի չերմ երկեցողություններ ու կարևորություն դալ սկսած են, քան թե Աստծո խոսքը լսելու, որու մեջ կյանք ու զորություն կա։ Ըստ իրենք զորություն կզգան երկեցողության ընթացքին եւ այդ բաժինը գոչած են փարապանական ծառայություն, որպես թե Աստուծո ծառայություն կմատուցանեն։ Ինչ չափով այդ ծառայությունը Աստուծո ընդունելի է, Քրիստոսի ադյան առջև հայտնի բիդլա, մենք դադավոր չենք։ Հարցը ես ինչ ծառայություն կմատուցանեմ չէ, այլ Աստուծո ուզածին բես ծառայություն մատուցանելն է։ Երկեցողությունը աղեկ է, Աստուծո խոսքը լսելը ավելի աղեկ է, որուն միջոցով հազարավոր Սուրբ Հոգին հարազատ Աստուծո խոսքը լսելը շատ ավելի աղեկ է, որովհետև անոր միջոցով հարազատ Սուրբ Հոգին հբումը կստանանք։ Առանց մարդկային շինցու գեղձ եւ արվեստական գործողություններու, այնպես որ ողջամիտ վարդապետություն լսելը շատ ավելի աղեկ է։ Սուրբ Հոգին գտպչի մեր հոգին, մեր միտքին, որբեսի շինվինք։ Ոմանք կզանազանեն, որ այո, մենք եկեղեցի մեջ լեզուներ չենք խոսիր, բայց դամ մեջ երբ առանցին ենք, լեզուներով կխոսենք, որովհետև մեր անձերը կշինենք։ Ասոնք աս արտահայտությունները դքիդության վրա հիմնված են։ Ինչպես մեկը, որ չի հասկնար ըսածը, իր հոգին գշինվի։ Միտքը հոգին գետրոնն է։ Երբ ես խոսքեր գսեմ, իմ միտքս պետք է հասկնա, որբեսի հոգիս շինվի։ Այս ուղղությամբ խոսած ենք, բացատրած ենք առաքյալին այն խոսքերը, որ գսեմ, որ լեզուներ գխոսի իր անձին շինություն գնե, հոն քոյություն ունեցող լեզուներն են եւ ոչ թե անհասկնալի։ Գրնակ ետ երթալ եւ մտի գնել։ 20-րդ համարը գարտանք, գսե եղբայրներ միտքով դղակ մի ըլլակ, հաբա չարություն գիտնալու գողմե դղակ եղեք ու միտքով չափահաս եղեք։ Նախքան առաքյալը խիստ խոսքերով արտահայտվի անհասկնալի լեզուներ խոսողները սիրաշահելու համար, գսե եղբայրներ միտքով դղակ մի ըլլակ։ Հունարեն բնակիրը նիպյոս գսե։ Նիպյոս 3-4 տարեկաններուն գսենք նիպյոս, այսինքն երեխա, որ նոր թարգմանության մեջ ճիշտ գոչած են։ Սուրբ Գիրքի նոր գդագարային նոր թարգմանությունը ճիշտ բառը դրած են երեխա։ Ինչ է երեխային մտայնությունը? Երեխաները անարժեք իրերով կհետաքրքրվին եւ անոնց կարեւորություն կուտան։ Երեխայի մարգև $1000 թիր եւ գողքին խաղալիք $10 նոց գնդրե խաղալիքը։ Ինչու համար? Որովհետև միտքով երեխա է։ Բողոս գսե, չեմ ուզեր, որ դուք միտքով երեխա ըլլաք, այսինքն անարժեք բաներով սպաղիք ու այդ բաներուն հետևող ըլլաք։ Առաքյալը ալ ինչ պետք էր ըսեր, որբեսի անոնք հասկնային եւ անհասկնալի լեզուները թատրեցնեին եկեղեցի մեջ։ Անթե Բողոս առաքյալ թե քաղցրությամբ եւ թե խստությամբ խոսեցավ, ինչպես տեսանք
ու պիտի տեսնենք 20-րդ համարի մեջ։ Աստուծո փառք ուրանք Արաքյալին բացատրությունները դեղ կդան, Գորոնթացիք հասկացան եւ միտքերնին փոխեցին։ Այսօր ես անցամ կճանչնամ մարդիկ, որոնք շնորհակալություն հայտնած են դրված բացատրություններուն համար, հասկացած են, միտքերնին փոխած են եւ անոնք որ այս նյութին առանց նախաբաշարումի գմոդենան եւ գուզեն հասկանալ, պիտի հասկանան։ Ցավալի երևույթը այն է, որ տասագարկ մարդիկ կան, չեն ուզեր հասկանալ եւ այնպես կուսուցանեն, թե լեզուներ խոսելու բարգեւը առավել օրհնություն մնե, զոր յուրաքանչյուր հավատացյալ խնդրելու է մինչև զայն ստանա։ Գաղութենք, որ այդպես ներունալ Աստված միտքը լուսավոր է, եթե անգեղծ սիրտ է, Աստված պիտի այցելե եւ միտքերը պիտի լուսավոր է։ 21-ին 22-ն ալ գարտանք, գսե օրենքի մեջ գրված է, թե օդար լեզուներով ու օդար շրթունքներով այդ ժողովրդին հետ պիտի խոսիմ, սակայն եւ այնպես ինձի մտիկ պիտի չնեն, գսե դերը։ Ուրեմն լեզուները նշանի համար են ոչ թե հավատացյալներուն, հաբա անհավատներուն, բայց մարգարեությունը ոչ թե անհավատներուն, հաբա հավատացյալներուն։ Արաքյալը մեջբերում կգադարե 5 դագարանեն Եսայի 28-րդ գլուխեն, ցույց տալու համար, որ Աստված իր ժողովրդի զավակներուն հետ անհասկանալի լեզվով կխոսի, խրադելով, սորվեցնելով, զգուշացնելով, իսկ եթե անոնք չուզեն հասկանալ եւ մերժեն դրված խրատները, Աստված օդար լեզու կգործածե, այսինքն զիրենք կբատճե, ճիշտ այնպես, ինչպես մեր անհնազանդ զավակներուն գսենք, մի ստիպեր զիս, որ ուրիշ լեզվով խոսիմ։ Եսայի մարգարեն իր խոսքերով գագնարգեր հրյա ժողովրդի քերության Ասորեստանի եւ Բաբելոնի մեջ։ Հրյաները Աստուծո կողմէ ղրկված մարգարեներուն մտիկ չրին ու իրենց սիրտերը խստացնելով անհնազանդ եղան։ Աստվածալ օդար լեզվով խոսեցավ զիրենք քերության մատնելով։ Աստուծո հասկանալի խոսքերը մերժեցին, ուստի անհասկանալի խոսքերով Բաբելոնացիներուն միջոցով բաճեց զիրենք։ Արաքյալը գսե, որ օդար լեզուները հավատացյալներուն հետ ընելիք կորդ չունին, այլ անհավատներուն եւ անհնազանդներուն, որոնք գմերժեն Աստուծո քաղցր ու հասկանալի խոսքերը։ Ոմանք գխորին, թե երբ եկեղեցի մեջ անհասկանալի լեզուներ գխոսվին, անհավատներ պիտի հիանան ու Աստուծո հավատալով դարձիկան։ Այդ բարակային օդար լեզուները օրհնություն պիտի ըլլար ու փրկության միջոց, մինչդեռ Եսայի մարգարեն գխոսի բադիժի մասին ու ոչ թե օրհնության։ Ինչպես ոմանք հանդգնություն ունենան Աստուծո խոսքը ձրելու եւ իմաստը փոխելու իրենց համոզումը հաստատելու համար։ Պատասխանը առանց Արաքյալի միտքը հասկանալու գույրորեն այդպես քրված է ըսելու մեջ է։ Գարձեցյալ Եհովայի վկաներն այդպես քրված է գսեն ու չեն ուզեր քրվածը հասկանալ։ Շարունակելով Արաքյալը գսե մարգարեությունը հավատացյալներուն համար է։ Ցայդուն է, որ Բողոս կշեշտե, թե Կորինթացիները հասկանալի լեզվով պատգամախոսություն բարդին ընել, որովհետև այդ եկեղեցի շինության գնաբաստ է։ Դերը գամի քալ ուրբաթ 20-րդ համարեն պիտի շարունակենք եւ տեսնենք, թե ինչպես Արաքյալը գշարունակե իր միտքը հասկացնել, օրինակներով բացատրել
եւ Գորընթոցոց մեջ գտնվող գարկը մարդոց խոսք հասկացնե։ Այնպես որ կալ ուրբաթ պիտի շարունակենք Աստծո փառք ուտանք իր խոսքին համար ամեն անգամ որ գարտանք Սուրբ Հոգիով գարտանք Սուրբ Հոգին դրամատրվելով գարտանք ունգընթիրներուս մեջ եթե կան վստահ կան զանայրզան հարանվանություններ ու պատկանողներ դարբեր եկեղեցի հաճախողներ թող խորհին այս ճշմարտություններու շուրջ եւ առանց նախաբաշարումի խորհին եւ մոդենան այս եւ նման նյութերու շուրջ որբեսի ծայրահեղ քահապարներ չգազմենք ու չմոլորինք եւ մարմնավոր զգացումներու աստեցության դակ մնալով չաբրինք այդ սուրբ հոգվույն լեցունությամբ ապրինք եւ այսպեսով երրորդությունը փարավորվի մեր կյանքերու մեջ Աստծո խաղաղությունը ծեր բոլորին հետ լա իր փառքին համար ամեն